Սկսեցինք իմ այսօրվա պարապմունքը, վրեժը 40 կիլոյով ուսանում, Նիվեքի դվիժենին թողելա եկելա 20 կիլոգրամով բիցեպս անում, աշխատումա կողքի ուսը, դանդաղ արա, աղջիկ չի հանգիստ արա, Նիվեն ներքևը սպասում է ինքնե բիցեպս անում, Էրոն ուսի դեմն անում, տղեքը բիսետկա են շինը կրոսովերի մոտ, մենակ պիվեն ա պակաս, տատուներով տղեն ժիմ անում, վակոն արդեն ընկերուհի ունի, արխային լրված ա, աղբերս պատուանից աղջիկ էր տեսը, եկելա իմ ուժեղ պարապողը դարոշկայա ծռում, սա էլ ես եմ մազախիստ եմ, ծանոթացեք տրեներ Անդոյի հետ, հելել եմ ժիմլյոժի ձողին եմ նստել ու պարապողներիս եմ նայն վերևից, կանանց համար ամենակարևոր մեշքն ա, աղբերս բիցեպստեն ա ճծնում, ողնաշարի կողքի մկաններն ենք մարզում, աղբերս համեստի մեջ դոշը անում, Կարոն նստած բիցեպս անում, աղբերս կրծքերն ա մեծցնում, վարժությունն եմ սովորացնում, բայց բրնձում ա, հլա ինչ ճիշտ ա անում վարժությունը, աղբերս ուզում ա երակոտ թևեր, բիցեպսի համար մալատոկ ենք անում, տղեկը նստած վիդեոներս են նայում, ֆոլովեղի նոր ինստագրամից որպեսի ձեռք բերես զեղչ, որովայնի ներքևի հատվածն ա մարզում, պարապես պրծապ գնում ա դուրս աղջիկեքի որսի, վրեժի ին բերած պրոտեին ա խառնում,